Դուք լսում եք, ինչ եմ ես ձեզ հարցնում, ներողություն։ Ես լսում եմ, ես փաստաբան եմ, ավարտ գիտությունից էլ պատասխանում եմ, դու արա պատասխանեք իմ հարցին, մենք կոնկրետ ճիշտ ենք հաստատում։ Հա, ուզում եմ հասկանամ Բարգավաճ Հայաստանի ինչ կապ ունի։ Բարգավաճ Հայաստանի հանրագիտանը ինչ կապ ունի։ Դե դուք ասեն գիտությունների Բարգավաճ մեր Հայաստանի, հանուն Հայաստանի, ասենք պաշտպանական նախարար։